Բարև բոլորին, դուք գտնում եք 5:50 ժողովրդի մրցույթի 5:50 գալիքում, ձեր հետ ես ամ Ժորան Շահովյան, ու ժողովուրդ ես ամ Խամեքսան, խաղում ենք ինչպես միշտ Կոմայի Role Play Voice Server-ում։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ուրեմն այսօր արդեն ամսի 31-ն է, ու արդեն ցելելով, ուրեմն արդեն ծողտվելով, որոշում ուզում ենք նշանավորեն բոլորի դամանորն ու ծուցումն դեռ աստվածա, այն ինչ այս տարվա մեջ տեսանք, այլ կյանքում չտեսնանք։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ուրեմն հիմա նայեք, ժողովուրդ, սա մոմենտ կա, ուրեմն տեսեք, ենի Արմենիան վերստ ակաունտը ստուք ասենք լավ գիշեք, որ մենք ունենք սանտին, ունենք լավ տոն, մի խասկապ, ուրեմն նայք, որ դետ ակաունտով գնացին կազինով սա միջանք զրոյի վրա, ու մի խասկապ փոխվանք մեր երկրորդ ակաունտ, այսինքն հիմա ժորավեստ վրանք, ու մենք միշտ արդեն ես ակաունտով ենք խաղալու 6-րդ լևել ժորավեստ, այսինքն եթե ես նիքնեմով տենակ, ուրեմն ես եմ, ակշտա ժորդ են Արմենիան վեստս էլ արդեն չկա։ Մի խոսքով ժողովուրդ, ուրեմն այսօր մենք իմանանք ինչ ենք անելու, ու ինձ վերնագրից արդեն պարզ է։ Մենք ունենք մեր մոտ 6,958,000, որով մեզ օգնել է մեր ընկերը Էդոն, նորից մեր Էդոին մեր լավ մերսի, մեծ ադուշի մերսին էր։ Մի խոսքով ժողովուրդ ջան, Էդոին էլ իրա պապիշիկները ուտենց խառում ենք իրար օգնում ենք, որ չօգնենք։ Մի խոսքով լավ, իմանանք ինչ ենք անում ժողովուրդ, եթե մենք նախ լվ ավտոսալոն, մենք ունենք տուն, բայց ունենք սանտին, որ ես շատ եմ սիրում այդ մաշնային, ու կարենք պրինցիպի էլի ուրիշ մաշնա առնենք, ու ատեց սանտին դվր քանի, որ ասենք ես շատ եմ սիրում, ու թարսիպես ես մաշնից մեջ է 0 լիտրա բենզին, այսենք ինչ կա մեջ արդ անրապես, դա գիտակ դի մենք էթանք հեծանիվով, բայց հեծանիվով քանի, որ մեզի պել չի հալ, մի քիչ երկար կտել, այդ առանք այս ենց անեք նեք ժորդ, այսենք ընտաղ մի քիչ վիդյոն էլ երկար տելի վաշետը, որ ես, այս մաշնը չէ սպիտի բարասվեր, չէ ու մի ռպե։ Ասան դուք պետք է լինեք մեկենայի մեջ, դուք չպետք է լինեք մեկենայի մեջ, ձեր առնմարա, ունի վարկյան, դրունք միատր ենք գրում, սա մեկենայի բերնախցիկը պագ է, բավաս կանք մեկենայի բերնախցիկը բաց ենք, ունի վարկյան, այն աչնազես ինչ կապ ունի։ Մի խոսքով լավ, եկեք մի անգամ հելնենք կանես տրով բենզին վերցնենք, որ կանք ես մեր մաշնի մեջ բենզին լցրենք, որ կայնանք ընենք բան դեպը, հիմա նայեք ինչ ենք անում, նախ հելնում ենք սկզբից բենզա լցակայան, ու եկեք մետ այս ենց անենք, որ մի քիչ հետաքրքիր լինում էր խաղը, մի խոսքով որ զունգա էլի, որ ասում ենք զունգա էլի այդ մոմենտը, մի խոսքով լավ, հիմա ինչ ենք անում ժորդ, հելնում ենք բենզա լցակայան, նու հնես մի չկարջով խոսանք էլ էլ մենք բենզին նոց, մի խոսքով մենք ես բարդը կրճատելու ասենք բարդ պետենք էլ ասենք բենզին նոց, բուր նոց, խարը, մի խոսքով էց էլ, հիմա ժորդ, լավ ոքել, հիմա էլ մենք բան, բենզա լցակայան նախ կանեստրա բենզինը մեզ պետք, որը կանեստրով բենզինը վերցենք ու ոլնենք մտնենք բան, ոնց են ասան կանքնուն մի խոսքով ու այդ մի կանիստի մեջ ընումա 10 լիտր, 10 լիտրը զապրավ կանենք այդ մեր մաշկ մեջ ու կձգենք բան լվը, այդ էլ նորվա սանտին դարանք ձյումինքն է արդենք թողենք հաջորդ սերիայի մեջ, էլ իր մեր սանտին ձյումինքը թողենք արդեն հաջորդ սերիայի մեջ, ու հաջորդ սերիան որն հաջորդ մաս մեջ, ու հաջորդ մասն էլ դուս կկա կամ ամսի 1-ին նույնին կան վաղը կամ էլ ամսի 2-ին, դենակ էլ եթե կարդեն հարմացնում ենը վերարա կարի բրեքները կսանանցնեմ, ոկե, բայց թե մենք էլ էլ ինս պակոշ չենք, իկանք թարակ վրով, ոկե, լավ, ոկե, ժոր, հիմա նայք մետ ոնց ենք անում, մեկիք մետ վրազ մեջ պաոզա, տանք ես արդեն ասել ենք կալոնկա, բայց է, մետ վրազ մեջ պաոզա ենք տալի ու շարունակենք, անեկանք, շարունակում ենք ուժը ժողջան, եկե անգ հասանք զապրակա, նու, ստե, ոշմ, լավ, հիմա մի հատ այսենց ենք անում, մի հատ բայ վուլ, այսենց է չէ, 120 դրամ 10 լիտրի համար, ունը վատ չիք, ոկե, ես այսենց վերացնում ենք, կանիս դրով, էթմենք մեր տուն, էթմենք տուն, ես ես ապրավ կայնք անում մաշտ մեջ, ու հրնում էթմենք լվը, լվից էլ առնում ենք մեր սանտինգը, ու մեզի ինդեմնալու է 2 միլիոն, չէ, մի հատ, հայր 2 միլիոն, նույն 6,958,000, այսա որ ասանք են տանպանեք ծախեմ, էլի 31,000, շկամ գալի ամը դեպտեմ էպ նայնք, սել կարդ, տանպա, 31,200, կոնքրետ, հաստորեն ճիշտ էլ ասում ենք, էլի, լավ, այս ենց ենք անում, ու ոկի, մայլում ենք լվ եմ ասում տունք, մայլում ենք տունք, որա, բայց մեր տունը որ մեկ մեր, ժորդ, մենք ես տունը խարդում եմ, հետևի կոմից է վերցել ենք մեր տունը ես
Եթե կսենց անենք, տաք շտո GPS, ով ով, ես որ նշին կարա, թե չէ, այսան շետ մի ապը, հաուս, նշել տուն է GPS-ի վրա, մի խասկվա այսենց տեկիտ, մի երկու անգամ սենց կամենք, մինչև մանույց սովոր ենք, ես տունն էլ երեկ եմ վերցրես, ակաունտի վրա է բնեշի, որ ես մինչև ունեի, ես տունն է երեկ վերցրիմ, էլիք, մի խասկվ, ես տունն է, որ երեկ վերցրիմ, մեկ սենց խարն ենք, հինը պե այսենց հետևի կոմբով, մտնում ենք, որ մեկնա մեր տունը, մեր տունը, ժոր, այ եսա, սիո, կանաչի կողինը, ըհը, սիո, ես երեշտ կգտնենք արդեն, հավասանապին կարանք, հիմա այսենց, ես եթե ում ենք ստեղ, այսինքն ես եկցում ենք կարաժ, այսենց սինգնալ, ու սիո, գնաց մեր հեծանիվը կարաժ, հիմա մտնում ենք տուն, եթում ենք ավտոտնակ, նույնինք կարաժ, հայրը խոսանք էլ ոնցոր, լավ ոքելի, կար, սիո, դուք հաջողությամբ դիսկավորեցի տրանսպորտը 10 լիտր բենզինը, ոքելի, հիմա այդ ենք նյատը կարող կան ակցիակի մի քիչ զապրապ կանենք, չէ, որ ինչ մանանք ինչ կլնի, էլ ոս կլնի, նայք ինչ վերջնում էլի, ասենք 10 էր, տնից մինչև սինգնալ տվին կենակ ինչա վինը, օքեյ, ես մաշնն էլ ուղակի հավայ մաշնը էր ժորդ, ես տունն է, որ էրեք արոմ ասի բարապ չմնամ, պաստորում ես ես մաշնը ունե, իմ ակաունտի վրա ես ես ունեցա, որ էլի եմ խաղաց է պրոստ եմ, ես ակաունտով էլի եմ խաղաց է, ես ավտոն էլ ումից վեր ասենք բեսամբ գող ու շնորակ ալ ենք աղպեր ես, անգարս նեղանալ չէ նիվեր փոխվել ենք, Արմենյան վեստից էկել ենք շորավ ես, ոկի, լավ, իմ արնում ենք, էթում ենք, մենցավար շորդ, կալում ես փողող էր աղթոն էր բան սաղ, մեր դավելյոնի մարդ, ես էիջի պարոլ ասեմ, նույնին կաղակամտի պարոլ բան ասեմ, մտնի փոխանցի Արմենյան վեստից վրա, ես էլ Արմենյան վեստով մտնեմ, բայց դե տարբերություն չկա, լավ, այսենց ենք անում, տակ, ուրեմն, ֆի, 41 լիտր, այս 41 լիտրը դիսկավորենք թոյթը, ոկի, ճիշտ ապրի մաշնան ծախենք, բայց դե դիսկավորենք թոյթը, հիմա չմունակ ճավորեն, ոկեի, լավ, չնաց ասի չենք ծախի բաշի, թե ծախենք կարա, լավ է դե սրանդը գիջոգենք, երը երկեր Okay. Լավ, հիմա այդում ենք լևը, ես մոտն է ժողտ, նայք, որ մի սենց ձում, իտի սաղ հիմա չի է, որ տենց ամենակ, եսի, եթե մոտերով եք խաղում, հա, եսի պետք է մոտ կաշեք, պարտադիկ, որ ձեր մոտ է ձում դա, նորի շամմտքվը սանցա, որ ինստագրավով այս ճովիք, որ ժորդ ճամպեն աղավոր երկար վերցինք, այս տել ավիմա, որ այս կախրտել է, որ չլնի մնացածը հեջ, այս նոր տարվա մոտով է խաղում ենք ժորդ, այս սնով այսի կոշվում էլի, որշում սնով մոտով է, որ խաղում ենք, այդ այլի ավելի է կախրտում, բայց այս սունել ոնցով մի քիչ ռեալին մոտիկ ասարկած էլի ժորդ ժորդ մեկ ասենք, ոնցով սլսնի ավտոն էլի, սենց ոնց որ այդան գլխանի ես ուտենք, օքեի, սիա, այսենց օքեի, այսենց ուղիշ բան, նայք ես կոկակոլա, մոկակոլա սաղ, ես իրա լոգոներով մենակ սենց ովոր ես մոտով ախանում, իրա մոտա դենց, հեջ են են սաղ սավորականով սենց սլից բան էլի, ոնցով լոգոներ են, օքեի, օքեի, ես սենց խանձովի այգի մարդնուտկա, որձգով ամենա շատ փողոպերողը, կոնքրետ ես խնձորի այգին էր, ու ստես սկսմամ անգրից արդենը, ահան, չէ ես կախրտելու չէ դզես, իա, ալի մեր կզվի, բայք, ասում ժորդ, բերեք, թե ծիմինգը թողենք հաջորդի մեջ, ուզում Նու շատ չեմ ուզում, տեսեք, որ ասենք ինչկան նարորա շատ դուսխավից եմ, 10-15 լայք եք եք հապակեք ու վրազի մեջ բան անենք, հաստողենք ստրա եկյորդ մասա, այսինք են ենք ծրմինգենք մեր սանդինգը, ոկի, որբայց հետաքրքիր, ասենք ու բերում ենք բան, սանդինգ, ունքիշ բալազ լինձ էլ նյա ողշոս, բայստա, օքեի,
Սանդվիչներ շատ եմ ցինում ժողովուրդ, ասենք ես ունեցել եմ բուլետ, էլեգի չաղար, մի գիմ ոնց է, չէ էլ ենց, լվոյց ունեցել եմ բուլետ, Սանդվիչ, նունես չէ որ ունեցել եմ, բայց կշել եմ, բայց էլեգի է ոչ իշտ ասեմ չեմ ցինում ժողովուրդ, ինքը շատ դանդաղ է այդում, ու պիոս հետևը որ միքս ես վրստնում, այսինքն ինքը գրիպի համար այդ մաշնեն, էլի, նու հետևն էլ ես մաշնեն տիմ կոմից է իարգ է, նու կրայ դիկոմ, իարգ էլ է ոշամ լավ, իսկ սենց մանրից հասանք ավտոսա, արվեց կարանք չայնացք երկացնենք, օքեի, լավ ստեղ միատ մենք կա, լվը նայսի, ոնց որ այսինքն ինքը կամ, նու քանի որ լվը պտեի մեջ, նու հենց լվը մեջ ենք, այսի լվը պտնա, կամ սվը պտե, կամ լվը պտե, կամ էլ լսը պտե, էլի ոշում, եկա դտեղ տաղաբերակներ կա, ոշում, ոհ, ես էլ են բաներից արժե, որ դեն բա, ես ոնց էին ասում, ցանց, խիտման, հա, խիտման, եվ մարդ են է կարում ստրան կողանային, այդ հանց դենց էր կոչպեն, ոպ, լավ, ոկի, եկաք մտանք լվը, բայց տեսեք թութութու սկսես մանրից կչինալ է, կաղախարդելը ու ներկապայինը լեղպեսը սիսում, պեսան դոմբա, լավ, կայն, եկից զատնի, ուսի, լավ, նահասյակի դրները պաղակում ենք, ու լը չենք ծախում, որովհետև եսա պետի հետետանք լսը, նույնինքը մեջ դում, որ մաշնեն առանք եթալուակ առաջ, իսինք են եթալուակ դում էլի, մտանք, ուրեմն նայ, ժորդ, ստեղ ես մաշնեքն են, ասենց կալիս ասուլ թանով, եսա, որ էլեկ էինի ասման պրիտի համար, եսա, հա, ես իշկան էր, 850,000, հա, եսի ժորդ բուլետնա, բուլետը էլի եմ ունեցա, ես վիդյո էլ եմ նկարեմ անգամ բուլետով, սևը սպիտակի վրա, բայց դենց ավելի է պեզում, բայց սենց է պրինցիպի վատ չի կա, բույթը սպիտակի վրա, եսի սուպեր ջիտինա, եսի չանք շենք հանրապես, եսի դե մեր սանդինքն է 4 միլիոնա, ես էլ հոտրինքնա, ոնց որ 4 կեշը, հոտրինք գրաչար, եսի բենա, եսի հոտրինք բե կլասնա, ա կլասը ոնց որ արդեն վիպա, ոնց որ որնա վիպա էլի, ես ա սանդինք, սպորտաս, 100 լիտր բենզինի ծաղս, 100 կիլոմետրի 10 լիտր բենզին, ընդհամենը 1 միլիոն, չէ, 2,957,000, բարդ չի լավ, տեկուզ էսև, 2,957,000 է մնաց, օքեի, հիմա հելնում ենք, այս այդ անգ աստ, 31,000 էլ որ, այդ ոգ իմ է, հայել էլ է, թե չէ, չէ, հայք իրակոսի է, բայց ես ընդ միատ այդ ոգ իմ է, լոգ, սիվ աշկիսելի յուտուբեր էլ մեր ախերը, կամ ես ախալ կարտացում ում ենք, լավ, օքեի, գնացինք, էլանք տուն, իմ այլում ենք տուն, տանտեղ ուժը հիշում է, մնենցալ, որ արդեն օքեի է, ունումա հասնենք տուն, չնաց մեր մաշնի վրա, ասենք ոչ մի բանը չենք արել, 1000 եկել ենք, այսինքն նայք այդ էներգիան, մեր մաշնի կյանքը, էներգիան էլ է, ոչ մի 1000 էլի, ընդուցել ենք 1000, հասանք ստեղ 1000, տեսակ ինչ, սենց նորմալ շորտ ենք էլի, բայց մենակ հաղգում էր, կաղ չտո լավ, ոկեի, հասանք, այսինքն հասանք որն այսի ուժը մեր հին կազինոնա, այսի սիմպլ էրպեի մեջի կազինոնա, ու լիբոյս էրպեր լիա կազինոն, կումայինը մի գիչ վերև ավտոս ալոնից էլի, հետ կազինոյի անունը որ իշպել, իմ վարը վեմբր արդեն սենց վնի աղկ էլի, նվր ասենք 10 միլիոնով մտանք ժորդ, արմենյան վեստիս պրա համայդի այդ կամ հող է դեզը արդեն, 10 միլիոնով մտանք մոմենք, այսինք ինչ այդ եք ձեզի չիշտը պատվան, սենց ասեմ, որ մեն 3 միլիոնով մտանք, 10 միլիոնով ելանք, 10 միլիոնով մտանք, ու ինչ կանա բլ մենք, որ բոմբլնի, ընդամենը 50-ով, տոլի 150-ով, նու 1000-ով, էլի 150-ով, տոլի 50-ով, էլի նորմալ ես է չեն հիշում, ոչ, ամը դեսաղ կարելի ասել իչանք զրոյի վրա ու փոխվանք ժորավ ես, դուք էլ ընձի ուչ մար չեք, ասի ճիշտը բրնեմ պատնեմ, օքեի, հետո էլ ես ակամունտի վրա մեզի շատ օգնին իմ պատպիշտիքներից էդոն ու էլի մարդիկայն, որ էլի կայնան ասենք փողոմող տվին օգնին կողորից, մանգով ասենք ավոր ազարավոր 50 ազարավ, էլի օգնովներ կայն, ումից ես պոհեսանդ, ասենք պեսանդ շատ կողուշ նրակալ եմ, որ ես սերվեր ետ ոնշտողում ժորդուկ շատ է կապված ու ասենք դուք էլ եք ուզում, որ մանրից կումայրի մեջ մեր 21 տվին ավելի շատ վիդյոներ հնեն ու 21 տվին ավելի սենց ակտիվ կնի մեր ավելի կզուսանք, մանավան դիմու էդոյի հետ,
Ուսամ ես այդ անմիջ կար բանացնեմ դիալը վիդեո կնկարեմ, թե սամպին, թե չելենջ։ Մի խոսքով լավ, ոնց թխպես լավ սկսես կախարդել FPS-ը ինգա։ Չէ, FPS-ը չնգա, ունենցա որ FPS-ը նորմալ է։ Օփ, օփ։ Դիա, վայ, դիա, լուծ վերա։ Չէ, ժողովուրդ, ստիպեցեց, դաժե 30։ Դե լավ, եկեք մենք դիզեն մոմենտ պաուզա տամ, շարունակենք, անեկանք։ Սյո Ժորժան, շարունակում ենք, ուժը եկանք հասանք ամայրա մեր տան մոտերը, ու ստեղ էլի ինենց մի քիչ քչից ավելի լոշում, սենց նորմալ սկսես բազել, ուստեմ էդ մաշնի գլուխը վերջի կերանք, տեսակ ասինք Արդեն ասենք գիտեք ու իսկ ասենք 25 էլ ասենք շատ մաշնիկ այն ասենք բուլետ մուլետ ասենք այժմ նորմալ մաշնային բայց թե ճիշտ է 25-ը մի քիչ թիվ է բայց որ շատ են ստեմ այդ մաշնեն ուրեմն պետք է արդենք ու վերջը ասենք նորոզած են ուղղակի վերջին դեպքը ու դրանց յոնել սրա յոթ հաջանք ոշմ հեսա ես մեր 25-ն ասպիտակ մենակ սրա վրա արդեն բաներ կան անելու ասենք կարլոսները պետք փոխանք գույնը պետք փոխանք ու դես լիքը էլի զարտոզի դիներ։ Մի խոսքով լավ, ինքդ դուրս եք գտան, էլի։ Okay, լավ, ցերն քար, ուրեմն ախմենք լավ մեր կամփան, երնակ 1000 էլի գոնե բանո։ Ինչքան դուս բան մեկ մոտ 2 միլիոն 900 էս գրասները հանգած մի զար դնել է։ Ահա։ Արդեն դեպի ծի։ Ահա։ 2 միլիոն 900 78000։ Մի խոսքով լավ, 20000 էլ եմ չարեմ, 2 միլիոնը կնստեցնենք։ Ու գոնե եկող արդեն էս մեր ձյունին գվարդ, մի Ես կգեսա որտեզան մոդուս ունի լավ կնվականական հանգիստ մեր մաշկան ծունին դեր։ Մի խոսքով Ժորժ ջան, ուրեմն եկեք ես կանավ ավարտենք, եթե ձեզ դուր եկավ մեր այս հավիճան, ուրեմն դրեք լայք հետ, բաժանորդագրվեք իմ ալիքին, վաշետ այս 31-ին ասում էին հետաքրքիր կլինի կամ կումայլի մեջ կամ ռսկի մեջ։ Բարբիշիկներից այդպես ենք գրել, թե կոմենտարիաները, թե ինստայի կոմենտը ասում, ոնց են ասում, հա, թե ինստայի կոմենտերով։ Մի խոսքով լավ, դա եկեք ես կանալ ավարտենք ժողովուրդ, ուսամ հետաքրքիր վիդեո ստացվեց, դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին ու կհանդիպենք արդեն եկող տարին ինքը վաղը կամ մյուսը, այսինքն 51-ին կամ 2-ին եւս մեկ անգամ շնորհավոր բոլորի համանորն ու սուր ծնունդը։ Հաջողություն, սրտեսություն։